ախր ինչքան են ինձ ատում։ Ոնց կարող է ես ձերկ բարձացրած լինեի մի մարդու վրա, ում կյանքիցս շատ եմ սիրում։ Դանդաղ քայլերով, բայց հստակ ու ճիշտ պետք է առաջ գնամ։ Ինձ էլ ես ասելու, որ դա իմ գործը չի։ Ինչ է, ինչ որ մեկի մտքով ասում, որ դու կարող ես իմանալ Արամիչի հարսի տեղը, հա՞։ Ես ամենը քիչն եմ հիմա ուզում ես թեմայով խոսել։ Պետր սիրելդ։ Եթե մի անգամ էլ գաս, ես պապին արդեն կասեմ։ Ալո։ Ինչ եք ուզում ինձանից ու իմ ընտանիքից։ Ես ամեն ինչը սկսվեց Եգիպտոսից։ Եգիպտոսից։